Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք Հայաստանի ազատագրման համաշխարհային կազմակերպության համանախագահ պարոն Գագիկ Սարուխանյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Սարուխանյան։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Պարոն Սարուխանյան, ամբողջ աշխարհը, կարծում եմ, հետևում էր երեկվա հանդիպմանը Միացյալ Նահանգների նախագահի հատուկ ներկայացուցչի եւ Պուտինի։ Իհարկե, հայաստանյան մեր օրակարգը մենք անպայման այսօր կդիտարկենք, քննարկելու շատ բաներ կան, բայց սկսենք այնուամենայնիվ այդ արդյունքներից հանդիպման, քանի որ բոլորս գիտենք, չկրկնվեմ, Ռուսաստան-Ուկրաինա պատերազմի արդյունքներից շատ-շատ բան է կախված նաև մեզ մոտ Հայաստանում, եթե համաձայն եք։ Եվ այսպես կարծես թե Միացյալ Նահանգների այդ հատուկ ներկայացուցիչը, բանագնացը ձեռնունայն վերադարձավ։ Այդպիսի տպավորություն էր, ոնց որ թե Պուտինը նրանց բոլորին այսպես շրջեց եւ ասեց՝ գնացեք կոնկրետ ուղղությամբ։ Այո, թե ոչ։ Շնորհակալություն հարցի համար, շատ կարևոր հարց եք բարձրացնում, որպեսզի մի անգամ եւս մեր կազմակերպությունը հնարավորություն ունենա իր տեսակետը արտահայտի դրա վերաբերյալ։ Ինչ վերաբերվում է նրան, որ Պուտինը շրջեց եւ բոլորին ուղարկեց համապատասխան, ասենք, ուղղությամբ, մենք դրա մասին շուտվանից ենք ասել, որ Պուտինը հետ չի կայնելու իր որոշումներից։ Ես ձեզ հիշեցնեմ, գիտեք, ինչ կա, կարևորագույն բաները կատարվում են այսպես աննկատ, կարծես թե աննկատ։ Բայց երբ որ Պուտինը ասեց, ում է պետք այն աշխարհը, որտեղ չի լինելու Ռուսաստանը, դրանով իսկ ամեն ինչ ասեց։ Երբ որ Պուտինը ասեց այն երեխայի պատասխանելով նրա բերնով հնչեցրած հարցը, թե որտեղ է վերջանում Ռուսաստանը, նա ասեց, Ռուսաստանը սահմաններ չունի։ Եվ դա արդեն իսկ պետք է աշխարհի համար ահազանգ լիներ։ Նա հենց այնց ուղղակի բան չասեց։ Եթե դա ասեր ինչ-որ մի հատ բլոգեր, կարող էին ասել, դե ցնդաբանություն է, խոսում է, բայց երբ ասում է Ռուսաստանի նման ատոմային գերտերությունը, պետք է դրա արդեն հենց այդ պահից սկսեին, չնայած նորմալ երկրների համար էլ ավելի շուտ էր ահազանգերը, էլ ավելի շուտ էր ահազանգերը, որ հայտնվել է աշխարհում մի երկիր, այն էլ ատոմային տերություն, որը թքած ունի ցանկացած իրավական պրոցեսների վրա, որը ասում է, ես այս մոլորակում ինչ ուզելու եմ, դա էլ անեմ։ Այն ինչ որ դուք գրել եք երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, ստեղծել եք ՄԱԿ, հետո պետությունները իրար մի շուր բաներ են որոշել, թե ոնց վարվել, ինչ ան, իմ համար նշանակություն չունի։ Ես անելու եմ այն, ինչ ուզում եմ։ Այսինքն այդ պահից պետք է հասկանային։ Եվ այդ պահը հենց Արցախի հարցն էր։ Երբ որ մենք ասում ենք երրորդ համաշխարհային պատերազմը սկսվեց Արցախից, մարդիկ ասում են, դե ոնց է, դե մասնավոր հարց է, ոչ, մասնավոր հարց չէր։ Որովհետև Պուտինը, երբ որ արցախյան հարցը լուծեց իր ուզած ձևով, հա, ասում է, ես սենց եմ ուզում, ինչ, ընդ Մինսկի խմբի համանախագահություն, Ամերիկա, Ֆրանսիա, հա, Ռուսիա, սենց եմ ուզում, սենց էլ լինելու է։ Էրդողան, լսի, դու ինչով կարաս օգնես մեր զավակին, Ալիևին, հա։ Օգնի, Ալիև, արի ստե բան եմ ասում, հարձակվի, խփի, ջարդի բնակչությանն էլ, ինչպես 1915 թվականին, կարտահանես։ Դե նենց տպավորություն, որ ոչ Էրդողանին, ոչ Ալիևին դա պետք չէր, հենց Պուտինը ասեց, եկեք ինձ արեք դա։ Չէ, սենց մի բան կա, նրանք համահանցակիցներ են, բայց այդ պուլտերը գտնվում է Պուտինի ձեռը։ Դե անող էին, թող շուտ անեին։ Դե թող շուտ անեին, երբ որ Պուտինը այդ հրանքը դեռ չէր տվել բանին, Ալիևին։ Դե թող շուտ անեին այդ նույն բանը, ինչը չէին կարող։ Մենք շատ լավ գիտենք, որ ասենք Էրդողանը քանի անգամ ա ուզեցել, ասենք, Հայաստանի հարցը լուծի այլ կերպ, եւ ովքեր են խանգարել դրա համար։ Պարոն Սարուխանյան, այդ ամենը նույն Եվրոպան, որը այսօր այսքան ակտիվ է եւ Ռուսաստանը այդքան հետ է մղում Եվրոպային, նույն Միացյալ Նահանգները չգիտեին, չէին հասկացել այդ 20-20 թվականի իրադարձության նշանակությունը։ Ես հասկացա, ինչ եք ասում։ Նրանք ուղղակի իրենց յուղի մեջ այնքան էին տապակվել, որ ասենց, գիտեք, ինչ կա, հարուստ մարդը մի քիչ դժվար է տեղից շարժվում, էլի։ Իրան թվում է, թե չէ, դե ինչ պետք է անի, մեկ, երկու բանը, այն ռուսական ավոս, որ ասում են, չէ, հալբատ սենց կլի, չէ, էդի փոխանցվել է արդեն այդ հարուստներին, բարեկեցիկ կյանքով ապրողներին։ Իրանց թվում էր, որ գիտեք ինչ, կային արաբական աշխարհի փախստական են, որ բերենք, լսենք, դե կինտեգրվեն էլի մի 15-20 տարի որ ապրեն, ոնց պետք է մարդը չփոխվի։ Ես ստացվա, որ արդեն 50 տարուց, 60 տարուց ավել, 80 ապրում են, արդեն ընդ ծնվում են այդ բաները, բայց չեն փոխվում։ Չեն փոխվում։ Նայեք, Փարիզի շուրջ ինչ է կատարում, ամբողջ Փարիզի մերձակայքները իսլամականացվել է արդեն։ Այսինքն ու չեն փոխվում, իրանց արք ու բարքով են եկել, ու այդ արք ու բարքը չեն փոխում, իրանք չեն եվրոպական, մարդ չեն դառնում։ Լավ, դուք ընդհանուր Եվրոպան եք վերցնում, բայց դուք վկայակոչեցիք պատերազմը, ճիշտ է։ Դուք ասեցիք Ռուսաստանն էր սկսել ուկրաինական պատերազմը 20-20 թվականին Արցախում, եւ մենք դա հիմա հասկանում ենք։ Իմ հարցն էր, նույն Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները, որ եռահամանախագահ էին, եռանախագահության մեջ էին, հա, ԵԱՀԿ Մինսկի։ Դա չէին տեսնում, որ դա բերելու է այսօրվա օրվան, երբ որ նրանք փաստի առաջ են կանգնած եւ կարծես կարելի ասել, փակուղու, ես կհարցնեմ, փակուղու թե ոչ, այդ հարցս առաջի սկզբից հարցս դա էր, արդյունքը այսօրվա գիշերվա հանդիպման դա փակուղի էր, Պուտինը նրանց փակուղու առաջ դրեց, դուռը փակեց նրանց առջև։ Պուտինը արդեն մատչելի լեզվով բացատրեց, արա, ես սենց եմ ասել, սենց էլ լինելու է։ Նրանք չէին, վերադառնանք այդ հարցին, նրանք 20-20 թվականին դեռ չէին գիտակցում դրա հետևանքները։ Չգիտեմ, գուցե, ասենք, կուլուարների հետևում գիտակցում էին։ Հենց դրա համար էլ պայմանավորված էր, գուցե եւ, ասենք, Տրամպի այդպես մեղմ մոտեցումը, հա, Վալոդյային, որ Վալոդյա, դու այսպես տղա ես, դու լավ տղա ես, Զելենսկի, խելոք մնա, ինչի գալստուկ չես հագել կամ կոստյում չես։ Գուցե հենց դրանով էր պայմանավորված էր, որ մեղմեն Պուտինին ու, ասենք, համաշխարհային լուրջ, ասենք, արդեն բախման չտանեն։ Հիմա ես, այո, հիմա տեսեք, եթե կա այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Տրամպ, որը կարող է, ասենք, դատավորի դերում կենտրոնում կայնի, սրան սաստի կամ նրան, ընդունենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները լիարժեք արդեն կողմ է ընդունում եւ մտնում այդ հակամարտության մեջ։ Ո՞վ է սաստելու։ Կա մի ուժ, դա արդեն մնում է միայն տեզերքը, հա, մտնեն ու ասեն, հələ կանգ առեք։ Այսինքն, Տրամպի նման պահվածքը ժամանակին տեսնում էին, ուղղակի միտված էր հենց դրա համար, որ այնուամենայնիվ անեն ամեն ինչ, որպեսզի սաստեն, բայց ոչ, նա խելագար է։ Պուտինը հոգեպես անհավասարակշիռ կամ, ասենք, իր ամբիցիաները այն աստիճանի բարդ, ու գիտեք ինչ, ինքը գիտակցում է, որ եթե պատերազմով չլուծի, ապա Ռուսաստանը իսկապես փլուզվում է։ Գիտեք ինչ, ես կվկայակոչեմ BBC ուրեմն լրագրողներից մեկին, դե բոլորը հիմա գրում են, վերլուծում են, թե ինչ եղավ, այնուամենայնիվ երեկվա այդ հանդիպման արդյունքներն են փորձում հասկանալ, քանի որ երկու կողմերը պայմանավորվել են ինֆորմացիա չտրամադրել մամուլին եւ դուրս չբերել ինֆորմացիան։ Եւ այս BBC լրագրողը, հոդվածագիրը գրում է, հնարավոր է Ուիտկոֆի եւ Քուշների Մոսկվա կատարած այցի արդյունքներից մեկը կլինի այն գիտակցումը, որ Սպիտակ տունը մինչ այժմ սխալ է հասկացել Կրեմլի նպատակներն ու առաջարկությունները։ Այսինքն, մինչ այժմ Միացյալ Նահանգները սխալ են ընդհանրապես հասկացել Պուտինին, ոչ միայն այս ուկրաինական հարցում, այլ նաև այդ իմ հարցն էր, գուցե 20-20 թվականից եւ դրանից ավելի վաղ սկսած ժամանակահատվածից նրանք Պուտինի ծրագրերը մինչ այժմ չեն էլ հասկացել, չեն կարողացել կարդալ։ Լավ, հիմա տեսեք, այդ նույն հարցադրումը կարելի է երկու տարբեր բևեռներից նայել։ Ասեք, եկեք երկու կողմից էլ նայենք։ Հիմա տեսեք, մեկը կասի, «Այ ճիշտ է, դե ճիշտ է, բանը, Պուտինը շատ նորմալ մարդ է։ Այո, ինքը պատրաստ է, այսինքն դուրս գալ Ուկրաինայից, ինքը պատրաստ է նման ագրեսիվ ձևով չբան»։ Եվ մյուս բևեռից նայել։ Համար Պուտինը այդ չի ուզում, է, Պուտինը ամբողջ Ուկրաինան է ուզում, մեկ, եւ ոչ միայն Ուկրաինան։ Ուղղակի Ուկրաինան այդ իր ուզած միավորների մեջ ամենախոշորն էր, սենց ասենք, սկզբից խոշորի այդ հարցը լուծի, մնացած հետո մանրները կլուծի էլի։ Արդեն սկսել են խոսալ, Ֆինլանդիայի մասին, այո, Ֆինլանդիան երբևիցե ռուսական սապոգը եղել է Ֆինլանդիայում, ինչու՞ չէ։ Լեհաստանում ա եղել ռուսական սապոգը, իսկ մարդիկ պարզ հայտարարում են, որտեղ ռուսական սապոգ երբևիցե գոնե մեկ վայրկյանով եղել է, դա Ռուսաստանն է։ Մարդիկ պարզ ասում են, մարդիկ ասում են Վլադիվոստոկից մինչև Պորտուգալիա, Լիսաբոն, մարդիկ նշում են, էլ ոնց ասեն։ Այսինքն նպատակները դուք կարծում եք Պուտինը։ Վերջ, Պուտինը այլ տարբերակ չունի։ Պուտինը ինքը տեսնում է, որ իր ժողովուրդը, իր ազգը, իր կոռումպացված այս մեծ տարածքում եղած այս 145 միլիոն են ասում, բայց կարծում եմ այդքան չկա։ Այդ ժողովուրդը արդեն ի վիճակի չի պետություն պահելու, ոչ թե միայն կայսրություն, այլ առհասարակ պետություն, որովհետև իրանք այնքան են այդ ցեխի մեջ շաղախվել անբարոյականության, կոռուպցիայի, թալանի, այսինքն իրանք ի վիճակի չեն աշխատելու, իրանք ի վիճակի չեն նորմալ փոխհարաբերություններ ստեղծեն աշխատանքային, թե իրանց երկրի ներսում մարդիկ իրար մեջ, թե առհասարակ Բայց այլ Պուտինը երկրների։ չէ, որ իրեն շատ ուժեղ է զգում երեկվա Ահա, եւ իր միակ ճարը, հենց այդ դրա համար եմ ասում, միակ փրկության ճարը հենց նման կեցվածք ընդունել, ատոմային մահակը վերցնել եւ ասել՝ բոլորդ պետք է աշխատեք իմ համար։ Ես եմ մոլորակի տերն ու տիրը, ուրիշ ճար չունի, այլապես Ռուսաստանը քայքայվում է։ Քայքայ ուղղակի փլուզվում է։ Մարդիկ ասում են, այ մարդ, դու պետություն ես, հա, քո համար, գնա քո համար ապրի։ Չենք ուզում, հեսա զանավեսը քաշել ենք երկաթյա։ Գնացը, չի ասում, չի կարա, չի, ինքը չի կարանալու։ Սա է մի քիչ ավելի խորքային ասել։ Եվ դրա համար գուցե եւ արևմուտքի կողմից ժամանակին այս նրբությունների վրա ուշադրություն չդարձնելու հանգամանք էր, որ այս հասավ սա, բայց ես հակված եմ մտածել այնպես, որ գուցե հենց արևմուտքը հենց իմանում էր, թե ինչ է, եւ դրա համար մշտապես մեղմում էր Պուտինի հայտարարությունները, Պուտինի քայլերը, որպեսզի ասենց ասենք մի քանի տարի էլ, հա, երկարաձգեն մոլորակի այս վիճակը գոնե փխրուն, բայց գոնե կայուն։ Մաշելով Ռուսաստանը, այսինքն։ Նաև դա, մաշելով չէ, Նպատակը պետք է ասեք, ուրեմն։ Նպատակը այն է, որ այդ բախումը տեղի չունենա։ Հա, բախումն են հետաձգում։ Այո, բախումը տեղի չունենա։ Չէ, բախումը տեղի չունենա, թե բախումը հետաձգվի։ Հետաձգելով գուցե եւ հետագայում հնարավոր էլի անհնարին դարձնել բախումը։ Հիմա տեսեք, իրանք տեսնում են այդ իսա։ Ռուսները, պարզ ասեմ, ռուսական կայսրությունը անբան են այսօր, այն աստիճանի անբան, որ իրանք մնացել են առանց ուկրաինական ինժեներական մտքի, առանց հայկական գիտական մտքի, հա, չկա, առանց աշխատուժի, միջին շերտի, ասենք, գիտականորեն աշխատողների։ Ես ի նկատի չունեմ Միջին Ասիայից գնացած, այսինքն այն բանվորները, որ փողոցներն են ավլում։ Վերջ, ինքը արդեն սպառվել է, չի կարողանում։ Դա փաստ է, դա ես չեմ ուզում, գիտեք ինչ կա, հիմա կարող է մտածեն, ասեն, այս մի ամբողջ 140 միլիոնանոց երկրի ազգի մասին նման վատ արտահայտվում ես։ Այո, դա այդպես է։ Դա այդպես է, մենք հստակ կարող ենք ասել, չէ, այս ազգը թամբալ ազգ է, այս աշխատող ազգ է, այս ազգը, ասենք, ընդառաջ գնացող է, այս ազգը։ Ազգը մի բան է, Պուտինի պլանները այլ բան են, ճիշտ է։ Չէ, մի բան ասեմ։ Այո, կարելի է տարանջատել, բայց երբ որ տարիներ շարունակ Լենինը, Ստալինը, հետո Խրուշչովը, մնացածները, հիմա Պուտինը, բոլորը սերմանել են այդ բիոմասսայի մեջ, որ դուք եք որ կաք։ Այսօր նայում ես, կարող ասենք մի հատ ալկոգոլիկ, բայց ինքը ռուս է։ Այնպես խոսա, այսինքն մի հատ պրոֆեսորի հետ, որովհետև նա ռուս չի։ Որ ասե դու, ասե մենք ռուսները, իրանք արդեն դարձրել են այդ բիոմասսային այդ աստիճանի։ Եվ մատերի վրա հաշվածներն են, որ կարողանում են այդ մասսայական էйֆորիայի մեջից հստակ տրամաբանել եւ ասենք հասկանալ ինչա կատարվում։ Ասում եք ազգն է ծնել Պուտինին, հա։ Դա եք ուզում։ Պուտինն էլ այդ ազգին պահում է հենց այդ վիճակում։ Տեսակետ է, լուծումը ինչպես եք տեսնում, որովհետև հիմա մենք գալու ենք մեր տարածաշրջան եւ տեսնենք եվրոպացիները ինչպես ակտիվ փորձում են գործել այստեղ։ Լուծումը հետեւյալն է։ Ինչպես ես ասացի, որ փորձեր են լինում, որ հետաձգեն այդ բախումը կամ իջիկս դարձնեն հետագայում հնարավոր լինի։ Բայց ընթացքը մենք տեսնում ենք, վաղ թե ուշ այդ բախումը լինելու է, որովհետև մենք տեսնում ենք ոչ թե միայն մեր վերլուծություններով, այլ նաև այլ երկրների վերլուծականներով և իրանց իշխանությունների հռետորիկայից, որ նրանց առաջադեմ մարդիկ էլ են տեսնում, որ բախում անհնար է։ Բախում, եթե կարելի է, ասեք ինչ պատերազմը։ Ում և ում միջև։ Ուրեմն քաղաքակիրթ աշխարհի և բռնատիրական ռեժիմների։ Ռեժիմների։ Ռեժիմների, այո։ Ես մի անգամ ձեր ստուդիայում այդ համեմատությունը բերել եմ։ Տեսեք, ժամանակին, երբ որ կար սոցլագեր, դա, ասենք, գաղափարական ինչ-որ մի հատ լագեր էր։ Գուցե և այդ լագերում հայտնված այս կամ այն պետությունը մեկին ստիպողական են տարել, մեկը մեջից է ծլել, որ սենց պիտի գնա, մեկին բռնազավթել են, ինչ կապ չունի։ Գոյություն ուներ սոցիալիստական լագեր։ Եվ դրա դիմաց ստեղծվել էր հենց ՆԱՏՕ-ն։ Որ ախպեր սոցլագերը դա կործանարար լագեր է, որը ճիշտ է, այսօր շատ մարդիկ կան, որոնք հիշում են 70-ականների վերջի, ասենք, մի քանի տարին, որ լավ են ապրել եւ խանութում գնում էին, ասենք, ինչ պետք էր առնում էին եւ կարողանում էին գնային Սոչի, բայց իրանք մոռանում են, որ այդ լագերը ծնել է գուլագներ եւ 100 միլիոն մարդկանց կյանք ա խլել։ Այսինքն դա իրանք անտեսում են։ Ընդ որում շատերը ով գովում են այդ սովետը, իրա պապերն էլ են դրանց զոհերի մեջ եղել։ Այդ աստիճանի, ասենք, միտքը կարճ է։ Իսկ արևմուտքը մտածում է, ախպեր ջան, սա հանցավոր լագեր է, սա վերջ ի վերջո բերելու է մի հատ կատաստրոֆայի, որը բերում է։ Եվ դրա դիմաց ստեղծել էին հենց ՆԱՏՕ-ն, չէին ասում, լավ, ճնշենք իրանց, բայց գոնե այդ ցեցը չտարածվի դեպի արևմուտք։ Պաշտպանվում էին մարդիկ, մտածելով, որ լավ, կգա ժամանակ ինք իրանք փլուզվի, որովհետև հաշվարկել էին, որ չի կարա տնտեսությունը նման տնտեսությունով, ասենք, եւ դա ապացուցվեց։ Այսինքն սովետական տնտեսությունը ինքը իրան փլուզվեց։ Ոչ մեկ իրան ոչ մի բան չարեց։ Ոչ մեկ դրոններով իրանց գործարանները չտրակցրեց։ Ոչ մեկ ոչ մի բան չարեցին։ Ինքը իրան փլուզվեց, որովհետեւ մարդիկ տեսնում էին, որ դա կործանարար համակարգ է։ Եվ այսօր, նայեք, դա տրամաբանական էր, ինչի համար այդ օրինակը բերեցի, որ տրամաբանական էր, երկու տարբեր լագերներ կա։ Այսօր լագերները ինչ հոգեբանության վրա են ստեղծվում։ Այդ բռնատիրական ռեժիմների հոգեբանության վրա։ Որ տեսեք, Թուրքիա, Ադրբեջան եւ Հյուսիսային Կորեա կրոնով են մեկ։ Իրանց պետական կառուցվածքով են մեկ, ոչ։ Չինաստանի հետ ինչ ընդհանուր բան են, ոչ մի բան։ Լավ, Միջին Ասիայի երկրների հետ ինչ որտեղ էլի կհասկանանք, որ Թուրանի, ասենք, մի քանի երկիր իրար հետ այդ բանով են, բայց չէ որ իրանց միասնությունը միայն Թուրանի, ասենք, գաղափարի շուրջ չի։ Ռուսաստանի հետ ինչ ընդհանուր բան ունեն, Պակիստանը ուր, Ռուսաստանը ուր, Հյուսիսային Կորեան ուր, եւ տեսեք, Վենեսուելան ուր։ Տեսեք, մենք Մադուրոյին, տես, ամերիկացիք ասում են Մադուրոյին պիտի վերացնենք, որովհետեւ հստակ ասեց Տրամպը, ասեց Մադուրո, դու մեղավոր ես, անձամբ դու եւ քո կառավարությունը։ Տարեկան 300,000 ամերիկացու զոհերի մեջ, որովհետեւ ձեր նարկոտիկներն են տարածվում Ամերիկայում եւ միայն ձեր, գուցե տարեկան շատ մարդիկ են մահանում, բայց կոնկրետ 300,000 ամերիկացի մահանում են հենց քո գործունեության շնորհիվ։ Քո կառավարության անդամները յուրաքանչյուրը մի հատ նարկո բարոն է։ Ես վերացնելու եմ ձեզ, դու թշնամի ես ինձ, դու թշնամություն ես անում ինձ։ Տեսեք, եւ Մադուրոն ում դիմեց։ Ում դիմեց Մադուրոն, որ օգնեցեք փրկեք։ Երեք պետության. Ռուսաստան, Չինաստան եւ Իրան։ Ի՞նչն է միավորում իրանց։ Հավատքը, կրոնը, ազգական կապերը, ընդհանուր լեզուն, ոչ մի բանը, բացի մի բանից՝ բռնատիրական ռեժիմները։ Իրանք շատ լավ գիտեն դա։ Իրանք օգտվելով մարդասիրական, ժողովրդավարության սկզբունքներով, երբ որ դա վերաբերվում է ինչ-որ մեկ այլ պետության իրանց օգտի համար, բայց վտանգավորության դեպքում իրանք նույն բարբարոսներ են, իրանք գիտեն դա։ Իրանք գիտեն, որ իրանք բարբարոսներ են, եւ դա իրանց միավորում է։ Այս դրա մասին է խոսքը, եւ այսօր երբ որ դուք հարց եք տալի, թե ինչ բախում պետք է լինի, այո, քաղաքակիրթ աշխարհը, երբ որ մարդիկ կարողանում են կլոր սեղանի շուրջ նստել եւ իրար հետ ինչ-որ բան պայմանավորվել, հետագայում հավատարիմ մնալ այդ պայմանավորվածություններին, այդ բլոկը բախվում է բարբարոսների հետ, ովքեր ընդամենը ասում են, գիտեք, ինչ կա, սենց ենք ուզում այսօր, զարթնել ենք, այդ քեֆը սենց է բերում, սենց եմ անելու։ Վերջ։ Եվ ինչն է ամենավտանգավորը, դուք ասեք կամաց-կամաց գանք մեր Հայաստանի, մեր տարածաշրջանին, չէ՞։ Վտանգավորը այն է, որ մեր Հայաստանին, ի դեմս Նիկոլ Փաշինյանի կառավարության, ներքաշում են այդ բարբարոսական համակարգի մեջ։ Այսինքն մեզ դարձնում են համահանցակից։ Այսինքն եթե մենք այս բլոկի մեջ ենք, եւ դա գիտեք ինչ կա, եւ դա ներկայացնում են իբրև բալանսավորված քաղաքականություն։ Հայաստանը այ ինչի դեմ ես բալանսավորում։ Քեզ ասում են դու կամ նամուսով աղջիկ ես, նամուսով ես, կամ փողոցային ես։ Դու ոնց կարաս բալանսավորված, ասենք, ասես ստե նամուսով եմ, ստե արդեն իրանց կանոններով կա։ Դու պիտի որոշես դու ով ես։ Դու նորմալ մարդ ես, թե LGBT ես։ Բալանսավորված չկա ստե, դու պետքա որոշես։ LGBT ես, խնդիր չկա, գնա իրանց հետ։ Բարբարոս ես, գնա իրանց հետ։ Նամուսով ես, ուրեմն պետք է ամեն ինչ անես, դու հստակ պետք է ասես, ես նամուսով մարդ եմ։ Ես սենց մարդ եմ։ Ես զոհ եմ։ Ժամանակին քաղաքակիրթ աշխարհը ինձ համար սահմաններ գծեց, տվեց Սևրի պայմանագրով արևմուտքը այդ ձևով եւ արևելյան սահմանները պայմանավորված էր, ասենք, այլ հանգամանքներով, դա մի քիչ խորքային պատմություն է։ Բայց մեր տարածքները խլեցին այդ նույն բարբարոս երկրները, ովքեր ցեղասպանությունը իրականացրել էին։ Լավ, դուք ուրիշ տեղ եք մտնում, որովհետև նամուսով լինել չլինել, եթե դուք թողնում եք մարդը ինքը որոշի, այդտեղ սուբյեկտիվ է որոշումը, կարող է նա ոչ, բոլորն էլ իրենց նամուսով են համարում, եւ տվյալ դեպքում Պուտինը շատ վատ օրինակ եմ բերում, բայց նա էլ է համարում, որ ինքը ճիշտ է, դիմացինն էլ է համարում, որ ինքը ճիշտ է։ Լսեք, բայց կան փաստեր, չէ՞։ Մենք ուրիշ տեսանկյունից։ Կան փաստեր, խախտում են այս մարդը։ Հասկանալի է, ուրիշ տեսանկյունից դիտարկեք։ Դուք ուզում եք ասել, որ Ալիևը ասում է, սա արևմտյան Հայաստան։ Դուք ուզում եք ասեք, որ Հայաստանը կամա, թե ակամա շարունակում է մնալ այդ ճամբարում։ Այո։ Պուտինյան ճամբարում։ Այո։ Պուտինյան չէ, ես կասեի ավելի շատ Սինձինպինյան, եթե անհատական ասում ես։ Դե հիմա եկեք այդ բառապաշարով խոսենք, այդ բաներով։ Վсё, ես ավելի մատչելի եմ բացատրում, չէ, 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 եւ այլն, որը մարդը ինքը գնահատի։ Մարդիկ հասկանում են դա։ Ես փոխաբերական իմաստով եմ դա ասում, Համաձայն եմ, բայց որպեսզի մարդիկ ընկալեն, թե ինչ է ուզածներս, մեր կոնկրետ մեր կազմակերպության ուզածը, որ հստակ մենք պետք է կարողանանք, եթե չենք կարողանում իշխանություններին բացատրել, ապա գոնե գանք իշխանության կամ հզորանանք այնքան, որ իշխանությունների որոշումների վրա կարողանանք ազդեցություն ունենանք եւ տանել այդ դաշտ։ Ձեր կազմակերպության անվանումը Հայաստանի ազատագրման համաշխարհային կազմակերպություն է։ Դուք ասում եք Հայաստանը ինքը պետք է գնահատի։ Դեմ չեմ, այո, ճիշտ է։ Ինքը կարող է գնահատել եւ այս ճամբարի գործունեությունը եւ տալ գնահատական այստեղ է ուզում լինել, թե այնտեղ է ուզում լինել։ Բայց այդտեղ կարելի է համարել, որ դուք տալիս եք Հայաստանին ընտրելու, ինչ ասեմ, իրավունք, հնարավորություն, կարողություն, բայց շատերը ասում են Հայաստանը չի կարողանում, չի ունենում այդքան խիզախություն, գուցե նա գնահատում է, որ այս ճամբարը նամուսով չէ, ձեր խոսքով ասելով, գուցե նա համարում է իր, ելնելով իր ուրեմն արժեք համակարգից, համարում է, որ նամուսով չէ, բայց շարունակում է մնալ այդ աննամուս ճամբարում եւ չի կարողանում ոտքը գցի կամ մի ոտքը աննամուսի մեջ է, մյուս կողմը նամուսի մեջ է, նամուսովի մեջ է, ինչպես դուք ասում եք, տենց հնարավոր չի։ Հիմա եկեք տեսնենք Հայաստանը նախ առաջինը կարողանում է սթափ գնահատական տալ ինչ բան է ձեր բառապաշարով աննամուս ճամբար, Երկրորդը, եթե հանկարծ դուք համարում եք, որ ճիշտ գնահատական կտա այսօրվա իշխանությունը դրան, կկարողանա այդքան խիզախություն, ուժ ունենալ իր մեջ, այդ անցումը աննամուս ճամբարից կատարել նամուսով ճամբար, ձեր բառապաշարը օգտագործելով։ Ես հասկացա ձեզ։ Ինձ թվում է, տիկին Գայանե, որ դուք այս հարցադրումը անելուց հաշվի եք առնում մի բազմաթիվ ստվար, ասենք, զանգվածի կարծիքը, ովքեր են արեստավորի բառապաշարով ասեն մալեքը ձեռները սվաղում են եւ այն անհարտությունները իշխանությունների լղոզում են, ասելով որ ուժ չունի, հա? Ասելով թե ուժ չունի, պետքա գնահատել էս այնը։ Մեր իշխանությունները այսօր հստակ կատարում են Կրեմլի ցուցումները, հստակ։ Դա արդեն ապացուցված է բազմաթիվ օրինակներով։ Այսօր անգամ, տեսեք, Նիկոլի գործողությունները ինչ որտեղ արդարացնող կամ ինչ որտեղ լղոզող, սվաղող կամ շատ սուր չարձագանքող ուժերը անգամ եւ անհատները այսօր հստակ կրկնում են մեր նարատիվները, որ փրկություն արևմուտքի մեջ է, որ փրկություն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ համագործակցության մեջ է, այդ դուք ասում եք ուժը չպատում, որոշումաբան, շուր, սենց շուր բաներ։ Բայց եղբայր մարդիկ, դուք հələ մի հատ կարաք օրինակ բերեք 3 միլիոնանոց որևէ պետություն աշխարհում, որևէ պետություն, որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգների հզորագույն պետության երկրորդ դեմքը գա այդտեղ։ Կարաք տենց մի հատ օրինակ բերեք։ Այսօր Հայաստան Նենսի Փելոսին եկավ, ասաց՝ ինչ անենք ձեզ համար։ Ասաց՝ մեզ ոչ մի բան պետք չի։ Դա չկողմնորոշվելու խնդիր է։ Չէ, դա հստակ ռուսական թելը մանելու խնդիր է։ Որ այո, մենք աղբեր ջան, գնա, ճամփետ գնաս, դե եկել ես մեզի քաշես տալի տարբերակներ։ Գնահատական չի տրվում, ոչ թե խիզախության, անխիզախության հարց է, ընդ որում եթե կարելի է գործակալ է եւ կատարում է։ Դուք ասում եք գործակալ է, ես էլ մի ուրիշ տեսանկյունից էլ փորձեմ այս հարցը որպեսի ավարտուն լինի։ Դուք աննամուս նամուս այսպես հակադրությունը դիտարկեցիք։ Իսկ հանցագործ բառը եթե օգտագործենք, հանցագործների ճամբար եւ եւ այդ դեպքում մյուս ճամբարը ինչպես է գնահատվում, քաղաքակիրթ եք ասում երևի թե այո, ես քաղաքակիրթ եմ ասում, քաղաքակիրթ երևի, որպեսզի հակադրության բանը լինի։ Հիմա մարդիկ դա ընդունում են ուղղակի, հա։ Այ քաղաքակիրթ հələ նայ այնտեղ սենց բաներ եղավ, սենց բան, այո, լինում է։ Բայց տարբերությունը ինչու՞մ է։ Տարբերությունը երբ որ այնտեղ լինում է հանցագործություն, պարկեշտ վերցնենք, քաղաքակիրթ երևի սխալ է։ Չէ, թեկուզ քաղաքակիրթ, դա կոչվում է քաղաքակիրթ աշխարհ, որովհետև աշխարհում այսօրվա դրությամբ այդ բլոկը, այդ լագերը, սենց ասենք, արևմտյան լագերը մաքսիմալ ձևով արտահայտում է քաղաքակրթությունը, մարդկության հասած արդյունքները, թեկուզ նաև հենց մարդու իրավունքների ոլորտում։ Լավ։ Թեկուզ նայ, այսինքն չնայած որ այնտեղ են լինում հանցագործություններ, բայց այդ հանցագործության դիմաց այդ մարդիկ բռնում դատում են։ Դուք կարող եք պատկերացնել Հայաստանի որևէ օլիգարխ դատվի, այսինքն հարկերը թաքցնելու մեջ եւ գնա ծերանոցում, ասենք, ծեր մարդկանց սպասարկի, այնտեղ ավել անի կամ ասենք իրանց սանիտար լուսաբանի դա որպես բարեգործություն, հա։ Չէ։ Բա ինչ։ Բերլուսկոնին, այո, Բերլուսկոնին Իտալիայի նման հզոր պետությանը եւ քաղաքակիրթ աշխարհի ներկայացուցիչ, այո, այնտեղ էլ կա հանցագործություն, բայց ապացուցեցին դատարանով տուգանեցին, այդ կիսատ պռատ մուծումները արգրավեցին եւ Բերլուսկոնին քանի տարով, 2 թե 3 տարով տարել էին ծերանոցում սանիտար էր աշխատում։ Այսինքն իրան որպես տուժ։ Դուք պատկերացնում եք Հայաստանում տանեն, օրինակ բերում եմ, ցանկացած օլիգարխի անուն դուք ինքներդ ձեր ճաշակով տվեք, որ տանեն տես բան անեն։ Փողոցը մի օր 15 սուտկա ավլի։ Ստեղ այդ հանցագործությունը դա նորմա է։ Այսինքն դու ստեղ պետք է լինես հանցագործ։ Դու պետք է այն գրված օրենքները խախտես, որովհետև օրենքը կա գրված սովորական մարդկանց համար եւ այդ քաղաքակիրթ աշխարհի հետ փոխհարաբերվելու համար, որ ցույց տա, արա մենք էլ ենք ձեր նման, հենա նայեք մեր մոտ գրած է, բայց իրականում գործում է չգրված այն օրենքը, որը դատավորը էսկան պիտի վերցնի, որ դատարանում մի տարի քաղելը էսկան արժի, որ տարածքը առնելը պետությունից կարծես թե էսկան արժի, քառակուսի մենք բոլորը հանցագործ չերևացող ստվերային ուրեմն փոխհարաբերություններ են։ Սա է տարբերությունը։ Փորձում ենք ամփոփել առաջին հատվածը։ Դուք ուզում եք ասել, որ երեկվա հանդիպումը էլ ավելի մոտեցրեց այդ բևեռները այն գիտակցմանը, որ նրանք մոտեցել են շատ բարալիկ սահմանին խաղաղություն, ընդհանուր եւ պատերազմ, առճակատում, հա, առճակատմանը շատ ավելի մոտեցրեց երեկվա, այո, համաձայն եք։ Եւ հաջորդը ինչ էինք մենք քննարկում, եւ այդ իրավիճակում, երբ արդեն ավելի է հստակ դառնում, որ ճամբարներ պետք է ձևավորվեն, Հայաստանը ավելի քիչ է ժամանակը մնում Հայաստանին կողմնորոշվելու այդ սահմանը, այդ անջրպետը, որը սահմանը գծվում է, որից հետո արդեն ճամբարները իրար դեմ դուրս են գալու։ Որ ճամբարում է գտնվելու Հայաստանը եւ կարծում եք, որ Հայաստանը շտապ պետք է, ներողություն, կողմնորոշվի։ Ինչու եմ ասում ներողություն, որովհետեւ շատ ենք խոսում այդ մասին, շատ ենք խոսում բալանսավորված, դիվերսիֆիկացիա եւ այլն եւ այլն եւ այլն, բայց հիմա դուք ասում եք, որ ժամ առաջ, եթե չկողմնորոշվի, ապա ինչ կլինի։ Համաձայն եք թե ոչ, որ մոտեցան արդեն այդ գծին, եզրագծին։ Շուտվանից էին մոտեցել։ Մենք միշտ սրա մասին ահազանգում ենք, հարգելի Կարեն ջան։ Միշտ ահազանգում ենք եւ մենք ասում ենք ժամանակը շատ քիչ է մնացել։ Մեր դիրքորոշումից կապված էր նաեւ մեր հետագա գործողությունները։ Այսինքն դու պետք է ճիշտ կողմնորոշես, որ դրան վերաբերող, ասենք, ինչ-որ գործողություն անես, քո հասարակությանը պատրաստես, քո հանրությանը դաստիարակես, քո հանրության մեջ, ասենք, կարգ ու կանոնը մտցնես, այսինքն Դու ունեիր ժամանակ դրա համար։ Ունենք, շատ ունենք։ Այո։ Հիմա գնալով այդ ժամանակ յուրաքանչյուր ձեր ստուդիայում իմ հաղորդման ժամանակ ասում եմ, գնալով քչանում է, գնալով քչանում է ժամանակը, գնալով էլ ավելի է բարդանում, հա։ Հիմա տեսեք, մենք ասում ենք քաղ պաշտպանության մասին սրանից մի 4 տարի առաջ, երբ որ մենք ձևավորվեցինք։ Պարոն Սահակյան, կներեք, այդ թեմային որ անդրադառնում եք, դրանից առաջ եկեք գովազդի դուրս գանք, գովազդային դադար հայտարարեմ եթերում, եւ այնուհետեւ շարունակեք, որովհետեւ ամփոփումը գալիս էր, այո, համաձայն եք, թե ոչ, որ կողմերը ավելի մոտեցան այդ բախման վտանգին, գնալով ավելի են մոտենալ։ Եւ այդ բախման դեպքում Հայաստանը պետք է որ կարողանա հասկանա ինքը որտեղ է գտնվում։ Լավատես լինելով հանդերձ, ես ասում եմ, այս բարակ շերտը մնացել է մաքսիմում, նու մոտ 1 տարվա։ Այժմ գովազդ մեկ տարի եմ, մեկ տարի այս բարակ շերտը մեկ տարի Հայաստանին, որ հասցնի կողմնորոշվել եւ բախման։ Մաքսիմում 1 տարի կարող են։ Շնորհակալ եմ, գովազդ է եթերում, սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ եւ ես տեսնում եմ հեռախոսազանգեր, անպայման կընդունեմ, կշարունակենք զրույցը Գագիկ Սարուխանյանի հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան Շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Ծանրոցներ Երևան ուղարկելը 2 դոլար 99 ցենտը օդանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Ասա ձրի է, էլի։ Ժողովուրդ, սենսացիա, ձրի է։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջակփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջակփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Ջակփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք պարոն Գագիկ Սարուխանյանի հետ, Հայաստանի ազատագրման համաշխարհային կազմակերպության համանախագահ։ Պարոն Սարուխանյան, մենք առաջին հատվածում, այո, եկանք հասանք նրան, որ արդեն ժամանակը ավելի քիչ է, ես ներող եղեք ընդհատեցի ձեզ, դուք նորից բարձրացրեցիք քաղպաշտպանության հարցը, որ այո, ժամանակը քիչ է եւ դուք անընդհատ գրեթե ամեն մեր հաղորդման ժամանակ մի փոքրիկ հատված հատկացնում եք այդ հարցին մատնանշելու, այդ հարցի կարևորությանը մատնանշելուն։ Ես ընդհատեցի ձեզ, շարունակեք, խնդրեմ։ Ահա, շատ բարի։ Մա ես չեմ կարա այս ամբողջ պրոցեսը եւս չկապեմ այսօրվա գործող իշխանությունների հետ, երբ որ դուք նախորդ հարցով ասեցիք գուցե վախենում են, գուցե չեն կարող։ Ես չհարցեցի, դա տեսակետներ եմ ես միշտ ներկայացնում, որպեսզի դուք կարողանաք այդ տեսակետների, հա, եթե հարցադրում եք, ես չեմ ասում, պատասխանը տալ։ Դա ձեր միտքն է, ես այդ իմաստով չեմ ասում, այսինքն մի խոսքով հասկացանք, այո։ Հարցը բարձրացվեց, ես։ Հիմա տեսեք, այսինքն այս փուլում, երբ որ մենք տեսնում ենք Պուտինը ընդ սաղին շպրտում է այն կողմ, Տրամպը արդեն վերջնագիր է ուղարկում, Էնի սենց արդեն դիրքավորվում են, աշխարհը տրմփում է, Հայաստանի խնդիրը մենակ, ասենք, այդ եկեղեցիում տիրող, այսինքն երկու կամ երեք անձնավորություններն են, ովքեր, ասենք, դրժել են կուսակրոնության, ասենք, այդ երթումը, հա։ Այսինքն այդ էր այսօր անհրաժեշտ Հայաստանին, այսինքն մենք արդեն դուրս ենք եկել այն փուլը, արդեն փրկվել ենք եւ արդեն այդ կուսակրոնության բանը։ Գնահատականները երկրորդական են։ Այ որ ասում են Ալիևի հրանգով, Փաշազադեի հրանգով է Նիկոլը անում։ Չէ, հարգելիներս, սա ամեն ինչը կատարվում է ռուսական կայսրության հրանգով։ Կրեմլից է հրանգներն եկել։ Խառնել Հայաստանը այն աստիճանի, որ ինքը ինքնուրույն գործոն այնուամենայնիվ անգամ այս փուլում ի վիճակի չլինի, որպեսզի Հայաստանի այս տարածքը, Հայաստան, այսպես ասած, չակերտում միավոր որպես համաշխարհային կազմակերպության անդամ, հա, ՄԱԿ-ի անդամ պետության այս տարածքը եւս շարունակի մնալ Կրեմլի ազդեցության տակ։ Այսինքն սա դիտավորյալ է արվում։ Ես հիմա հարց տամ։ Այ ինչու եք դուք ընկե, ասենք, մաքրում եկեղեցին, մենակ ումից, այսինքն պաշտոնապես ինչ մեղադրանք է առաջադրված, որտեղ պետությունը իրավունք ուներ միջամտելու։ Պաշտոնապես ինչ էր կատարվում։ Ընդամենը կուսակրոնության, ասենք, այդ երթումը խախտելու խնդիրն է, հա։ Այսինքն Այլ հանցագործություններ չկա իրանց վրա։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ պառակտվում է հասարակությունը, դա ծրագիր է, եթե առաջ նախկին ներկաների թեմայի շուրջ էին պառակտվում, հիմա դա արդեն թուլացել է, այդքան ակտուալ չի դարձել, եւ հիմա նոր պառակտման ավելի ուժեղ, որովհետեւ այո, այդ թեման իսկապես բոլորին խոցում է զգացմունքները։ Շատ ճիշտ է։ Եվ դա շատ ճիշտ հասկացաք իմ ասածը։ Նախընտրական շրջանում պառակտում մտցնելու լավագույն գաղափարն էր, որ իրագործվում է։ Եվ Փաշինյանը իրագործում է այդ պառակտման ծրագիրը։ Այո, այո։ Եվ ոչ թե միայն նախընտրական փուլում այս ամբողջը կատարելու խնդիր կա, այլ նաև Հայաստանը պահել պառակտված վիճակում, որովհետև այս պառակտությունն է բերում հնարավորություն ռուսական գործակալ Նիկոլ Փաշինյանի ազատ գործելակերպը ի նպաստ Կրեմլի այստեղ պահպանել այս վիճակը։ Սա այս վիճակը միայն ռուսական կայսրությանն է ձեռ տալի։ Նաև, ինչու՞ չէ, նաև թուրքական աշխարհի։ Այո, երկու աղբերներ իրար, բայց քանի որ իրանք հավատարիմ են իրանց ստորագրած պայմանագրին ռուսներն ու թուրքերը, որ սա ռուսական գոտի է, մնացածը թուրքերը իրանց գոտիում ինչ արել են, այս վիճակը իրանք հավատարիմ են այս բանին։ Պարզ է ձեր տեսակետը, ընդունենք հեռախոսազանգ։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ, տիկին Առաքելյան, բարև ձեզ, պարոն Սարուխանյան։ Իմ հարցը կապված է մի դիտարկման հետ, որ արվեց եթերում, որ արևմուտքը չէր տեսնում, թե ինչ է կատարում 20 թվականին։ Գիտեք, մեր ընդհանրապես Հայաստանում տարածված են ռուսական նարատիվները, որ արևմուտքը սխալ է, արևմուտքը վատ է, եւ հարցս մեկնաբանեք, խնդրում եմ, հետեւյալ իմ դիտարկումը դրա հետ կապված այդ դեպքի։ Հնարավոր է, որ հիշենք մի բան, 20 թվականին պատերազմի ժամանակ Թրամփը արևմուտքը առաջարկեց սկանդինավյան այդ խաղաղապահներ Հայաստանին եւ Հայաստանը մերժեց։ Արևմուտքը օգնում է նրանց, ովքեր ուզում են օգնվել։ Եթե մենք չենք ցանկանում նրանք օգնեն, մենք մնացինք Ռուսաստանի ձիի տակ։ Եվ դա երկրորդ անգամն էր, որ Նիկոլը մերժեց արևմուտքի ձեռքը։ Առաջին անգամ 18 թվականին Թրամփը առաջարկեց Բոլթոնի միջոցով զենքեր, դարձյալ Նիկոլը մերժեց։ Փաստորեն հնարավոր է, պարոն Սարուխանյան, որ ոչ թե արևմուտքն էր գնաց, որ 20 թվականին չէր տեսնում, թե ինչ է կատարվելու Ռուսաստանը հետագայում, այլ մենք էինք, որ մերժեցինք արևմուտքի պարզ մեկնած ձեռքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ շատ լավ հարց, ու ընդ որում ես ձեզ ասեմ մի բան, որ հարցի վերջում հենց պատասխանն էլ հնչեց։ Հենց դուք ինքներդ հարցը տվիք ու հնչեցիք նաև պատասխանը։ Ով կարող էր մերժել մի քանի նման առաջարկ, Հայաստանին փրկող առաջարկներ։ Միայն Ռուսաստանի գործակալը։ Ես թե բալանսավորված քաղաքականության հետ բնավ ոչ մի կապ չունեցող խնդիր է։ Ներողություն, բայց ես մի հարց էլ լրացնեմ այս հարցին, որը հնչեց հեռուստադիտողի կողմից։ Հեռուստադիտողը ներկայացրեց պատերազմը սկսելուց հետո, պատերազմի ընթացքում կատարված առաջարկները եւ մերժումները։ Ճիշտ է, զենքի տրամադրում եւ խաղաղապահների։ Հիմա մեր հարցը մենք որ քննարկում ենք, այո, ես չեմ, այսպես ասած, պակասեցնում դրա կարևորությունը, բայց մենք քննարկում էինք 2020-ի սկիզբը։ Դուք ասացիք Պուտինը սկիզբ դրեց 2020-ին, ճիշտ է, որովհետև իրեն պետք էր։ Եվ մեր հարցն է, քանի որ շատ է քննարկվում, թե ով այնուամենայնիվ Ալիևին տվեց այդ կարտ բլանշը սկսել պատերազմը։ Պատերազմի իմ հարցն էլ դա էր, եթե Պուտինը տվեց եւ այնտեղ կար ուժ չգործադրելու կետ, կար Մինսկի խմբի համանախագահների ինստիտուտը դեռ աշխատում էր, Միացյալ Նահանգները արդյոք աչքաթող արեցին այդ պահը։ Ոչ։ Արդյոք չնկատեցին, որ Պուտինը հեռու գնացող նպատակներ, եթե ձեր տրամաբանությամբ է, նպատակներ կարող է հետապնդել եւ ինչ որ ձևով ազդեին, որ պատերազմը չսկսվեր։ Հարց է սա, ոչ թե իմ համոզմունքն է, դուք գիտեք, ես հարցը տալիս եմ, որը քննարկվում է, լայն քննարկվում է։ Շատ, շատ ճիշտ հարցադրում, բայց մեր հարգարժան քաղաքացին, որ զանգեց հարցը տվեց, հենց դրա մեջ ինքը պատասխանը տվել է։ Ասում է, օգնում են նրան, ովքեր ուզում է օգնություն։ Փրկում են նրան, ովքեր ուզում է փրկվել։ Այսինքն Հայաստանը եւս ներքաշված էր այդ ավանտյուրայի մեջ։ Դուք ուզում եք ասեք Հայաստանը եւս ներքաշված էր պատերազմ սկսելու ավանտյուրայի մեջ։ Այո։ Իր գործակալների միջոցով։ Եւ Նիկոլ Փաշինյանի իր գործողություններով, եւ նախկին համակարգը, որ ասենք նախկին էին համարվում, բայց այնուամենայնիվ մնում էին դեր, հատկապես գեներալիտետը, բոլորը ներգրավված էին իրանց գործողություններով Արցախը հանձնելու պրոցեսի մեջ։ Վիզուալ այսպես ցույց էին տալու, որ իբր սա խառնվել են, ուզում են փրկել, բայց իրականում բաց թողի վիճակ էր։ Ես այս գործողությունները Արցախում եւ իր հանձնման այդ պրոցեսը ես բնորոշել եմ ղեկավարվող քաոսի իրավիճակ։ Այսինքն այդ քաոսը ղեկավարվում էր, թե ոնց անել, որ անտեր թողել, բայց կոնկրետ պատասխանատու չլինի, ոնց անել, որ սենց անել, բայց կոնկրետ պատասխանող չլինի, եւ արեցին։ Հետո էլ պատերազմից հետո բեմականացում։ Մեկը գցում է մյուսի վրա, մեկը գցում է մյուսի վրա, սենց հետքերը չես կարող գտնել, ծայրը չես կարող գտնել։ Սա հստակ կազմակերպված պրոցես էր, եւ ես ուզում եմ Նիկոլ Փաշինյանի բառերը հիշացնել։ Դա իր բառերն է, համացանցում հստակ սենց կտրվածքով ցույց էին տալի այդ մի քանի վայրկյան։ Ժողովուրդ, այդ Մինսկի խումբը էդ ինչ է հեգնելով, եւ երբ որ հայտարարեց, որ մենք հրաժարվում ենք այդ Մինսկի խմբից։ Այսինքն տղա ջան, ուրեմն դա միակ այն կառույցն էր, թեկուզ վատ աշխատող ըստ քեզ, կամ ժողովրդի մի մասի, որ լավ չի աշխատում, իրանք ուզում են, որ ավելի շատ ինչ-որ գործողություններ կատարեր այդ Մինսկի խումբը, թեկուզ վատ, բայց այն փրկության օղակն էր, որ աշխատեիր հետը, հանգամանքները բերեիր, ամեն անգամ գնայիր, ստիպեիր, թեկուզ քիչ-քիչ, կաթիլ-կաթիլ փրկության ինչ-որ բան էր, դու հրաժարվում ես, ասում ես, չէ, դե լավ է, մեր ճակատագիրը մենակ Պուտին ապերը թող լուծի։ Այսօր էլ է այդպես, ձեր կարծիքով։ Այսօր էլ այդպես։ Գործակալը չի դատել, նա կիսատ-պռատ գործակալ չի։ Այդ դեպքում նորից եկեք վերադառնանք մեր տարածաշրջան եւ այդ հարցին։ Եվրամիությունը այժմ շատ ակտիվ գործում է մեր տարածաշրջանում եւ Թրամփի ուղին եւս նրանք ուզում են այդ մարշրուտի մեջ ինչ որ մտնեն եւ ունենան իրենց դերակատարումը։ Ի տարբերություն անհատների, պետությունները մի քիչ այլ ձև են մտածում, մի քիչ ավելի համբերատար են պետությունները։ Տեսեք, անհատների մակարդակով, երբ որ մեկին ուզում ես օգնես, մի քանի անգամ մեկնածը ձեռը մեկնում է, ասում ես, դե ջանդ եմ, գնա ինչ ուզում ես դառի, չէ՞։ Այսինքն մարդիկ փոխհարաբերությունը անհատների միջև։ Բայց պետությունները եւ փառք Աստծո, որ այդպես է, անկախ նրանից, որ իրանք առաջնորդվում են տվյալ երկրում պաշտոնական ներկայացուցիչի, ասենք, գործողություններով, ասում են Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է ժողովրդավար երկիր, Հայաստանը եւ սենց են որոշել։ Ազգային ժողովն է սենց է քվեարկել, ուղղությունն էլ կառավարությունը սենց է տանում, իրանք բան են։ Բայց այնուամենայնիվ իրանց հոգու խորքում, իրանց գիտակցության խորքում, իրանք գիտակցում են, որ հայ ժողովուրդը ինքնին դա եվրոպական քաղաքակիրթ աշխարհին հարիր զանգված է, որ հայ ժողովուրդը մեղք չունի, որ ինքը այս պահին, ճիշտ է, որոշակի, ասենք, այլ մեղավորություններ, բայց այս պահին ժողովուրդը մեղավոր չի, որ այդ ժողովրդին վերջացնենք առհասարակ։ Իրանք այնուամենայնիվ այլ գործողություններով պահպանում են հայ ժողովրդի գոյությունը։ Իրենք ով են։ Արևմուտքը։ Արևմուտքը։ Լինի դա Թրամփի ճանապարհը։ Իմ հարցս իշխանությունների բանն էր, դիրքորոշումներ եւ իշխանությունները, Հայաստանի իշխանությունները այդ ճանապարհով ոնց որ թե գնում են, քանի որ խոսքը գնում էր Եվրամիություն, Հայաստանի Հանրապետություն, երկկողմ գործընկերության նոր ռազմավարական օրակարգ։ Ոնց որ թե։ Նա տեսեք, այ ոնց որ թե ինքը հայտարարել է, որ ինքը արևմտյան արժեքների կրող է, ինքը ժամանակին անգամ այդ արևմտյան արժեքների կրելու իր նվիրվածությունը համեմատում էր LGBT-ի համայնքի, ասենք, այդ մարդկանց հետ փոխհարաբերությունների դիրքորոշումներով, երբ որ ես Փարիզում եղա մի ռեստորանում, օֆիցիանտը մոտեցավ, հայ էր, ինքը այդ ձև էր, ինքը ասում էր հայ, մենք պետք է հանդուրժող, ինքը ուրեմն արևմտյան արժեքներին հավատարիմ մնալու հանգամանքը բերում է մենակ այդ ռակուրսով, որ իմանալով, որ դա մարդկանց այսօրվա Հայաստանի դաստիարակության մակարդակով ես նկատում, ենթագիտակցության վրա կթողի վատ ազդեցություն, որ այս չի արևմուտքը այս սենսներին պաշտպանող։ Տեսեք, այսինքն դա զարգացման աստիճանի հետ կապ ունի։ Պարոն Սարուխանյան, բայց ինքը չի ասում, եկեք օրենքները համապատասխանացնենք, եկեք պաշտպանական համակարգը համապատասխանացնենք, ինքնապաշտպանություն, ասենք, քաղաքպաշտպանությունը համապատասխան, ինքը դրա մասին չի խոսում։ Ինքը խոսում է վերացական, ինչ որ լոլոներ, մարդկանց ենթագիտակցության վրա ազդելու ինչ որ բան, եւ ցույց տալով, որ խաղում է արևմտամետ, բայց ռեալ քայլ չկա։ Մեր հաղորդումը եթերաժամը համենայն դեպս ավարտվեց եւ մենք փորձենք ամփոփել ուստի այս ամբողջ ինչ որ դուք ներկայացրեցիք, վկայակոչում է այն փաստը, որ Հայաստանը, եթե խոսում ենք ճամբարների մասին, ձևավորվում են ճամբարներ կամ ձևավորվել են ճամբարներ եւ դուք ասում եք բախում է լինելու ուրեմն ավտոկրատ երկրների եւ ժողովրդավար երկրների կամ այլ կերպ կարծեմ դուք ձևակերպեցիք, Հայաստանը ընտրել է ճամբարը, Հայաստանը գտնվում է ավտոկրատ երկրների ճամբարում։ Այո, գտնվում է, այսօր փաստացի ձևա գտնվում։ Գտնվում է, քանի որ ՀԱՊԿ-ում է եւ այլն եւ այլն։ Եւ դա փաստացի փաստացի դա ՀԱՊԿ-ը դա եւ կարծում եք իր նախասիրություններով, եթե այդպես կարելի ասել, իր համոզմունքներով եւ այո, այդտեղ է գտնվում։ Հազար ներողություն։ Եթե անգամ ինքը կտրուկ քայլ աներ, ասեր, չէ, մեր պաշտպանությունը միայն ստե է, ճիշտ, եւ դրա համար ինչ կա արած կլներ, հիմնավորումներ բերեր, գոնե ինքնապաշտպանական ինչ-որ հարց կլուծեինք։ Բայց ինքը թողում է Հայաստանը կախյալ վիճակում, ոչ ստե, ոչ այնտեղ։ Հա, այնուամենայնիվ ճամբար չի ընտրված, գոնե դա ենք մենք գոնե մենք կիմանայինք, որ ախպեր ջան, ջանդամ, ասենք սա էս ճամբարի մաս ենք արդեն, դե Սարուխանյանին ու իր ընկերներին էլ թող KGB-ի գործակալները ինչպես 100 տարի առաջ գանտանից տանեն գուլագները, բայց Հայաստանս փրկվի, գոնե այդ ձև քայլ անի։ Անգամ այդքան խիստ գնահատականների դեպքում դուք ասում եք, որ Հայաստանը դեռ ճամբար չի ընտրել։ Չկա ճամբար։ Անճար վիճակի մեջ ենք։ Բայց ունենք ժամանակ կողմնորոշվելու։ Ունենք ժամանակ։ Եվ ասեմ ձեզ, Հայաստանի նման տարածքը, փոքր տարածքը, Ամերիկայի Միացյալ Նահանգների համար դա օրերի հաշիվ է, որ լրիվ անվտանգ սարքի։ Իր տեխնիկայով, իր ունակություններով, ընդամենը պետք է ժողովուրդը ինքնակազմակերպվի, անդամագրվի կամ թեկուզ միանա, պարտադիր չէ այդ անդամագրությունը, ընդունի Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության ծրագիրը, մեզ բերի իշխանության, ժողովուրդը պիտի բերի։ Մենք չենք ասում մենք ուզում ենք գանք իշխանության։ Մենք չենք կարող կռիվ տանք հին օլիգարխների եւ այսօրվա բռնատեր ռեժիմների, կռիվ չենք կարող։ Ժողովուրդը ինքը պետք է որոշի մեզ բերի իշխանության, մենք փրկության ճանապարհը գիտենք։ Շնորհակալ եմ պարոն Սարուխանյան, սիրելի ABC TV հեռուստատեսության, հեռուստաընկերության հետևորդներ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մեր եթերաժամը ավարտվեց, իսկ եթե ցանկացողներ կան, ես տեսնում եմ հեռախոսազանգ կա, եթե լինի, ես կընդունեմ այդ հեռախոսազանգը, բայց արդեն մեր ուղիղ հեռարձակման պետք է հետևեք դուք։ Զրուցվար մեր Գայանե Առաքելյանը, բարին են ձեզ։ Պարոն Սարուխանյան, զանգ կար, մենք շարունակենք մեր զրույցը, ես ուզում եմ անպայման հարգել եւ ընդունել հեռախոսազանգը, եթե դեմ չեք իհարկե։ Այո, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ մի հարց տալ։ Պարոն Սարուխանյան, Հայաստանի ազատագրման համաշխարհային կազմակերպությունը ում է, որ Հայաստանն է ուզում ազատագրի։ Դա ներկայիս Հայաստանն է, թե Արևմտյան Հայաստանն էլ միասին։ Միացյալ Հայաստան։ Եթե Արևմտյան Հայաստանն էլ պետք է ազատագրի, ինչ միջոցներով եք ուզում ազատագրել, ինչ ուղղություն եք վերցրել։ Եվ եթե այդպիսի աշխատող ունեք Ամերիկայում, կարող են կապնվել իր հետ եւ համագործակցել։ Շատ բարի։ Շնորհակալություն։ Այո, լսում ենք։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ձեզ ասեմ։ Այս վերջերս մենք տարածեցինք համացանցում Հայաստանի ազատագրման համաշխարհային կազմակերպության ծրագիրը, հիմնական ծրագիրը եւ անցումային ծրագիր։ Այսինքն ասենք տարբեր բաներ են։ Գուցե անցումային ծրագրերից որոշակի կետեր անցումային փուլից հետո նաև դառնան հիմնական ծրագրի մաս, բայց այնտեղ հստակ նշված է, որ Հայաստանը պետք է ազատագրվի եւ Հայաստանի սահմանները պետք է պայմանավորված լինեն Ազգերի լիգայի կողմից ճանաչված սահմանները, որը միջազգայինորեն ճանաչված միակ իրավական փաստաթուղթն է Հայաստանի սահմանների հետ կապված։ Դա Սևրի պայմանագիրն է։ Հիմա հարցը հնչում է, ինչ միջոցներով։ Այո, հենց այն միջոցներով, որ մենք դառնալով քաղաքակիրթ աշխարհի մաս, մենք արդեն Հայաստանը չի ազատագրում դա, այլ այդ աշխարհն է ազատագրում իրեն պատկանող, այդ աշխարհին պատկանող հայաստանյան այս հատվածի այդ մասը։ Հիմա տեսեք, այսինքն ինչից դրդված պետք է Ամերիկայի Միացյալ Նահանգները Թուրքիան, ասենք, Թուրքիայից անջատի մի մաս եւ տա ուշադրություն Ռուսաստանին, որովհետեւ Հայաստանը այսօր դիտվում է Ռուսաստանի վասալ տարածք։ Այսինքն ինչից դրդված, այդ մենք ենք մեր ուղեղների մեջ, դրա դե անկախ ենք, էլի մենք դեռ անկախ չենք։ Այդ տարածքները միացնելով Հայաստանին, դե ֆակտո այդ տարածքները ուղղակի ինքը բախման մեջ է մտնում։ Իրան գոնե այսօրվա փուլում ինչ որտեղ հավատարիմ, որովհետև ՆԱՏՕ-ի այդ հանգամանքը արդեն սկսում է մարել, որովհետև ՆԱՏՕ-ն նա ստեղծված էր սովետական միության, սովետական լագերի դեմ։ Երբ որ սովետական լագերը չկա, այսօր ուրիշ լագեր է ձևավորվում։ Թուրքիա, Ռուսաստան, տեսեք, արդեն հոգեբանորեն ավելի մոտ են Թուրքիան եւ Ռուսաստանը, քան թե Ամերիկան։ Բայց այնուամենայնիվ, չուզենալով Թուրքիայի հետ առճակատման, բախման հետ այս փուլում գոնե մտնելու համար ինքը ինչի պետք է Հայաստանի խաթր, Հայաստանի էլ չէ, Ռուսաստանի խաթր։ Այսինքն երկու բռնատիրական ռեժիմներ իրար մեջ պայմանավորվել են, այս տարածքը կիսեն։ Այդ երբ ենք մենք բարձրացրել այդ հարցը։ Երբեք։ Ունենք 4 ղեկավարություն. Լևոն, Ռոբերտ, Սերժ, հիմա էլ Նիկոլը։ Ոչ մեկ այդ հարցը չի բարձրացնում։ Ոչ մեկ։ Դա ուղղակի հենց այն ապացույցներից մեկն է, որ Նիկոլը եւս նախորդ երեքների նման ռուսական գործակալներ են։ Այս մնացած լոլոները, որ իբր թե Նիկոլը հենատեսեք, արևմտամետ է, քայլեր, ինչ քայլեր, ոչ բան չտեսա։ Մենք այսօր արձանագրեցինք, էնի մերժեց, էնի մերժեց, էնի մերժեց, էնի չընդունեց, սենքը չընդունեց, այն չընդունեց, այն չընդունեց, էս էլ մի հատ էլ հանգամանք։ Որ այդ հարց ասում է, աղբեջ ջան, այդ մարդիկ դնում են, ասում են, արևմտյան Ադրբեջան բառը, Իրիվան բառն են օգտագործում, Գյոքչայ են օգտագործում, մի հատ չեն հելում, գիտականորեն, գիտնականներին դնեն, պարզ տանեն ազգային ժողովի դահլիճից այդ հայտարարություն անեն եւ դիմեն այդ իրենց ընտրած արևմուտքին, որ տեսեք, ախպեր, այս մարդիկ հարձակում են պատրաստում Հայաստանի վրա, չի հնչեցնում։ Գիտես ինչի համար, որտեղ ինքը արխային է։ Ինքը գիտես ինչից է արխային։ Ասում է, ինձ մտածել պետք չի։ Ես վասալ եմ, ես գործակալ եմ, Պուտինս ինչ կասե դրոպեն կանեմ։ Ինքը ինքնուրույն դիրքորոշում չի կարա դրսևորի։ Ոչ Նիկոլը, ոչ էլ Նիկոլիկ որևէ կառավարության անդամ։ Նրանք ենթակա մարդիկ են։ Դրա համար եմ ասում, այս քաղաքացու պատասխանը, մերը այդ միացյալ Հայաստանի, նաև Արևմտյան, նաև Նախճիվան ու Արցախը միասին, այդ տարածքների Ես ճիշտ հասկացա, առաջի հանրապետության սահմանների մասին է խոսում։ Չէ, առաջի հանրապետության սահմանները չեն։ Ավելի ճշգրիտ ասեք, որպեսզի սխալ Սևրի պայմանագրի, ես կարամ կենտրոնները թելադրեմ։ Տրաբիզոն, Երզնկա, Կարին, Բիթլիս, Մուշ, Վան, Ղարս, որն է։ Այսինքն ավելի ամփոփ։ Դուք Սևրն եք վկայակոչում։ Նախիջևան, նաև այստեղ ասեն առաջի Սա արդեն ուրիշ խոսակցություն է ստացվում։ Այո, առաջի հանրապետության, առաջի սխալվեցի էլի, կրկնեցի այդ ռուսական նարատիվը։ Հայաստանը չի կարելի համարակալել, չի կարելի։ Եվ դա ռուսական գործակալական ցանցի քծված նարատիվ է։ Լավ, 18 թիվ ասենք, 1918 թիվ ասենք։ 18-ից 20 թվականի ազատագրված Հայաստանի տարածքը դա արդեն Ազգերի Լիգայի կողմից ճանաչված այդ արևելյան մասի սահմաններն էր։ Արևմտյան մասի սահմանները ամփոփված էր Սևրի պայմանագրում։ Դրա համար այդ պայմանագրի քարտեզի մեջ արևմտյան Հայաստանի արևմտյան սահմանները նշված է, արևելյանը ոչ։ Այսինքն Հայաստան-Թուրքիա փոխհարաբերությունների կոնտեքստում էր այդ սահմանը տրված։ Արևելյան մասը դա արդեն ամփոփեց Ազգերի Լիգան, որ այս այլ սա է։ Սրա մասին է խոսքը, եւ մենք պետք է հետամուտ լինենք։ Ով կարող է դա իրականացնել? Միայն Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Արևմուտքի օգնությամբ։ Որ դեպքում, իհարկե, եթե մենք դառնանք լիարժեք այդ աշխարհի անդամ, այդ աշխարհի ներկայացուցիչ, այդ ընտանիքի անդամ։ Օրինակ, ինչի պետք է, ես զարմանում եմ, ինչի պետք է Չինաստանը, օրինակ, կամ ինչ-որ մեկ այլ երկիր, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները, ներխուժեն Հյուսիսային եւ Հարավային Կորեայի փոխհարաբերությունների մեջ եւ նշում Հարավային Կորեայից խլեն ինչ-որ մի հատ տարածք, ասեն սա Հյուսիսային Կորեայինն է։ Անունը ինչ դնեն։ Անունը ինչ դնեն։ Այ որ Հարավային Կորեան իրանց ընտանիքի անդամ է եւ այդ սահմանները ամուր պահում են, տեխնոլոգիաներով զինում են։ Հարավկորեական ապրանքները մենք տեսնում ենք, որ չեն զիջում, շատ դեպքում նաև գերազանցում են Ամերիկայի արտադրանքները, այսինքն այդ ընտանիքի անդամ են։ Մենք պարզ տեսնում ենք տարբերությունը։ Հիմա անունը ինչ պետքա դնի, որ Թուրքիայից վեգալի տա Ռուսաստանին այդ տարածքները։ Պարոն Սարուխանյան, սա հետաքրքիր հարց է, երևի առանձին հարցազրույցի կամ գուցե անգամ երկխոսության, դեբատի որևիցե մեկ այլ հյուր հրավիրեմ եւ այդ թեման քննարկվի, որովհետեւ այդտեղ Լոզանն են վրա վկայակոչում, այդտեղ հիշում ենք այս թեման ինչպես է ներկայացվում։ Գուցե ինչ որ լրացուցիչ լույս սփռվի այս խնդրի վրա։ Ես ներողություն եմ խնդրում տիկին Գայանե, քաղաքացին նաև ասեց ոնց անդամագրվել։ Ես հարցի երկրորդ մասը ես ձեզ ասեմ, ուրեմն համացանցում մեր կազմակերպությունը համացանցային, որովհետև այսօր մենք տեսնում ենք, որ համացանցով անգամ օրինակ Մադագասկարում հեղափոխություն են կարող անեն։ Այսինքն այսօր հաշվի առնելով մեր ֆինանսական հնարավորությունների սուղ լինելը, մենք չենք կարող գրասենյակներ վարձենք։ Մադագասկարում գրասենյակ չունեք, պարոն Սարուխանյան։ Չէ, դեռ չէ։ Եւ համացանցային կերպով մենք ունենք տարբեր երկրներում պատասխանատուներ, որոնք զբաղվում են այս հարցերով, եւ հիմնականում մեր գործունեությունը հիմնականում հետեւյալն է, որ մեր կազմակերպության անդամների միջոցով մենք կապեր ենք հաստատում տվյալ երկրների իշխանությունների կամ իշխանությունների վրա ազդեցություն ունեցող քաղաքացիների եւ շատ դեպքում ոչ հայ ազգի մարդկանց հետ լոբինգ եք անում։ Այո, որպեսզի ասենք այս միտքը, այս իմաստը տարածվի։ Հիմա հեռուստադիտողը հարցնում էր, գուցե դուք ինչ որ կայք նշեք։ Համացանցով, այո, համացանցով։ Կայք գոյություն ունի, ինչպես գտնել։ Ազատ Հայաստան, Ազատ Հայաստան կայք կա։ Ազատ Հայաստան, այո, կարմիր դրոշով, մեր կազմակերպության դրոշը, ի դեպ, Տիգրան Մեծի դրոշն է, այսինքն կարմիր ֆոնի վրա երկու արծիվ, ու ընդ որում ես ուզում եմ անպայման նշեմ ինչու հենց այդ, որովհետև այդ արծիվների թևերը բացված չեն, այսինքն ինքը դեռ մարտական տրամադրությամբ չի այդ արծիվը, այլ թևերը ծալած երկու արծիվ նստած են իրանց բունը, բունի մեջ են, այսինքն մենք դրանով արձանագրում ենք, որ սա արծվատունն է, ոչ թե ինքը սավառնում է ինչ-որ եսի որտեղ, այսինքն ինքը տան մեջ է արծիվը։ Եվ դեռ ժամանակ կա, որ թևերը Եվ դեռ ժամանակ կա, որ այո, այդ բունը մենք բերենք տեղ։ Շնորհակալ եմ, պարոն Սարուխանյան, շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, կրկին անգամ հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն էր Հայաստանի ազատագրման համաշխարհային կազմակերպության համանախագահ Գագիկ Սարուխանյանը։ Զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը։ Բարի ձեզ։